Բարև ձեզ, գանձասար կապան Փյունիկ խաղից հետո սկսում ենք Փյունիկի գլխավոր մարզիչ Ռոման Բերեզովսկու հետ խաղային մամուլի ասուլիսը. Երկու հարց ունենք, առաջին հարցը կապված է. Ինչպես Ուրարտուի հետ խաղում, այսօր էլ թիմը գնդակը կորցնելուց հետո լուրջ խնդիրներ էր ունենում, այդպես բաց թողեց նաև այսօրվա գոլը. Ինչի հետ է կապում այդ խնդիրը, կապված է արդյոք ֆուտբոլիստների ֆունկցիոնալ վիճակի հետ թե ոչ? Դե ես կարծում եմ ավելի շուտ ֆսիխոլոգիայի հարց է ստեղ առաջանում, որովհետև մենք շատ անվստահ ենք առաջի մանավանդ կեսում, գնդակ շարժում, դաշտում ու տենց ման կորուստները շատ էր, վերջապես դա բերեց պես գոլին, ու մենք հենակետային այի դիրքի պրոբլեմ ունենք, թե անցած խաղում, թե այս խաղում, նոր մեր Կարեն Մկրտչյանը բացակայա, մալյական նոր հավաքում է իր մարզավիճակը, ու վերջի ինքը երբ որ դուրս եկավ, մի քիչ ավելի քարկավորվավ այդ դիրքը, տենց պաշտպանողական տպի հենակետային այդ պրոբլեմն էր, դրա համար կարող տենց երևար։ Երկրորդ հարցը կապված է լեգիոներների հետ, ապագայի հույսեր արդյոք կապում եք Անտոն Բելովի, Ժոզեֆ Ադաղումայի և Ստիվեն Ալֆրեդի հետ, նրանք որպես լեգիոներ ապավում են անհրաժեշտ խաղային որակ։ Դե այդ տղեկը արդեն կայն մեր թիմում, մեր ակումբի զարգացումը դեռ պարզ չի, ու ինձ թվում է հագին փոփոխություն է լինելու սեզոնի վերջում, ինձ թվում է այդ մարդիկ դժվար թմանան Փյունիկում։